Ուրեմն հարցը սնորից ուղում եմ Փաշինյանին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը օրերս Վալդայ ակումբում հայտարարել է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են լուծել սահմանի հարցը խորհրդային շրջանի քարտեզների հիման վրա։ Հիմա մեջբերում։ Եթե այժմ ամենակարևորը սահմանին իրավիճակի կարգավորումն է եւ այստեղ իհարկե միայն երկու կողմերը եւ Ռուսաստանն են կարևոր, ուրիշ ոչ մի ուժ։ Ինչու, որովհետև մեր ռուսական բանակի գլխավոր շտաբում կան քարտեզներ, որոնք ցույց են տալիս, թե ինչպես է անցել միութենական հանրապետությունների սահմանը խորհրդային շրջանում։ Ինչպես նշեց գործընկերս, հիմա հարցս։ Արդյոք դուք գտնում եք, որ իսկապես այդ սահմանային հարցի քննարկումների ժամանակ Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստան եռակողմ քննարկումներ են պետք, արդյոք այդ ռուսական բանակի գլխավոր շտաբի քարտեզներով են անցնելու, այդ քարտեզների շուրջ են անցնելու քննարկումները եւ եթե այո, ապա արդյոք համոզված եք, որ այդ գլխավոր շտաբի քարտեզները համընկնում են կամ գոնե հիմքում ունեն 2016 թվականի վարչատարածքային բաժանման օրենքը, որի վրա դուք անընդհատ հեղվում եք, եւ եթե ոչ, ապա տեղյակ եք արդյոք ինչ քարտեզների, որ թվականի քարտեզների, ինչ մասշտաբներով քարտեզների մասին է խոսքը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, տեղեկացնեմ, որ ըստ ամենայնի սա երևի թե վերջին հարցն է։ Համեցեք։ Ես վստահ եմ, որ քարտեզները, որի մասին խոսել է Ռուսաստանի Դաշնության նախագահը, այո, եթե ոչ 100, այլ 99%-ով համընկնում է Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքով նկարագրված Հայաստանի Հանրապետությանը։ Տեսեք, դուք ասում եք այդ հետաքրքիր փաստարկ է, երբ որ ասվում է, որ պետական սահմանը վարչատարածքային բաժանման օրենքով չի սահմանվում, ճիշտ փաստարկ է, բայց վարչատարածքային բաժանման մասին օրենքը մեզ որևէ բան ցույց է տալիս, թե ցույց չի տալիս։ Իհարկե ցույց է տալիս Հայաստանի Հանրապետության տարածքները, որն է Հայաստանի Հանրապետության տարածքը, վարչատարածքային բաժանման մասին օրենքը ցույց է տալիս Հայաստանի Հանրապետության տարածքը, սահմանը որպես դե յուրե կատեգորիա, դա իհարկե սահմանվում է ուրիշ օրենքով, բայց դա չի նշանակում, որ եւ այդ օրենքով է նշված, որ օրինակ Շուռնուխի վարչատարածքային սահմանը համընկնում է Հայաստանի տարածքի եզրի հետ։ Այո, Ռուսաստանի Դաշնության նախագահի ասել է, եւ ես կարծում եմ, որ այո, պետք են այդ քարտեզները, պետք են այդ քննարկումները, եւ դա չի նշանակում, որ այդ քարտեզների օրինակներից Հայաստանի Հանրապետությունում չկան։ Այստեղ խնդիրն այն է, որ Ռուսաստանի Դաշնությունը, որպես նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, նաև որպես միջնորդ, նաև այո, այս գործում ներգրավվածություն ունի եւ պետք է ունենա։ Էլի տեսեք, ես էլի նախորդ անգամ պարոն Խաչատրյանն էլ այդ հարցը բարձրացրեց, ես հարցը ընկալում եմ, այսինքն ընդունում եմ, երբ որ բովանդակության առումով պարզ է ինչ հարց է դրվում, ասում եմ, ոնց դուք ուզում եք սովետական միության քարտեզներով Հայաստանի Հանրապետության տարածքը ճշգրտեք, ես ասում եմ, հարգելիներս, դուք էլ եք խորհրդային միության քարտեզներով Հայաստանի տարածքը ճշգրտել, էլի այդ նույն վարչատարածքային բաժանման մասին օրենքով արձանագրելիս։ Սա է խնդիրը եւ այդ առումով Հայաստանի Հանրապետության տարածքի մասին մեր պատկերացումները առնվազն չեն փոխ, տարբերություն չկա։ Երբ այդ հարցին էլ ենք ես դահլիճում անդրադարձ կատարել, երբ որ այդ հարցին էլ ենք անդրադարձ կատարել, երբ որ ասում եք, որ կա հանրաքվեի որոշում, ես էլ հիշում եմ, ոնց որ պարոն Ռուստամյան, ոնց որ դուք եք հարցը բարձրացնում, ես էլ ասում եմ, բա որ կա հանրաքվե, այդ ինչ հանրաքվեով
Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ որոշելու մասին հարց եք քննարկում։ Բա հանրաքվեից հետո, այսինքն եթե մենք գնում ենք միջազգային հանրությանն ասում ենք, որ միջազգային հանրություն ջան, մենք կարծում ենք, որ հանրաքվեով պետք է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշվի, մենք դրանով ինչ ենք ասում ենք միջազգային հանրություն ջան, այն նախկին հանրաքվեն, որ եղել է, դե մենք ենք ասում, խոսում ենք, բայց մենք էլ ենք հասկանում, որ այդ հանրաքվեն հեչ է։ Պարոն Ռուստամյան, ոնց եմ սխալ մեկնաբան։ Դե առաջարկը եղավ ինձ թվում է։ Թույլ տանք Տիկին Գյուրեղյանը արձագանքի այնուամենայնիվ։ Ձեր հարցից շեղեցինք։ Տիկին Գյուրեղյան, Իմ համեցեք։ հարցից չշեղեցիք, պարզապես ինչպես միշտ ձեր սովորության պատասխանեցիք այն, ինչ որ ուզում եք։ Հիմա ես ուզում եմ հասկանալ։ Այո, ձեր հարցին Մի պատասխանը։ րոպե, սպասեք, թողեք ես խոսեմ նոր։ Մի ընդհատեք ինձ։ Ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատել։ Ընդունվեց Լրություն ներողությունը։ դալիճում։ Ուրեմն ընդունում եք, որ սովետական խորհրդային հանրապետությունների միության քարտեզներով է գնալու քննարկումների սեղանի շուրջ։ Հիմա որ քարտեզների, որ թվականների քարտեզների մասին է խոսքը ըստ ձեզ, որովհետև տարբեր թվականներին տարբեր քարտեզներ են գործել, կան, հա, եւ նույնիսկ տարբեր մասշտաբներով քարտեզները իրականում տարբեր տեղերով են անցնում ճանապարհի։ Եվ քանի որ արձագանքի ժամանակ ունեմ, մի բան հարցնեմ, էլի, կարող է իմանաք, այս որ մենք նիստ ենք անում կառավարության հետ հարց ու պատասխան, ես ինչի են մեր ջրերը հավաքում, այստեղ մարդ ենք 3 ժամ նստած ենք, միայն ձեր երեքի սեղանի վրա բաժակով ջուր է դրված, ինչն է, վախենում եք, թե ինչ է կատարվում, ինչու են ջրերը հավաքում։ Պարոն վարչապետ, ես կպատասխանեմ այդ հարցին, դա Քրիստինե Վարդանյանի եւ Թադևոս Ավետիսյանի սեղանին ես կպատասխանեմ այդ հարցին, պարոն վարչապետ։ երկրորդ Տիկին Գյուրեղյան, ձեր առաջին հարցի պատասխանը այո է։ Երկրորդ հարցի պատասխանը Այո, չէ, ես ասում եմ, որ Մի քարտեզը րոպե, ասում եք Տիկին Գյուրեղյան, հիմա էլ դուք մի տեսեք, ընդհատեք։ հիմա էլ դուք եք ինձ ընդհատում։ Շատ լավ։ Հիմա դուք երկրորդ հարցը հետևյալ, այսինքն դուք գտնում եք, որ խորհրդային միության քարտեզը պետքա լինի բանակցային սեղանի շուրջ։ Տիկին Գյուրեղյան, կարող եք լռել։ Լռեք, խնդրում եմ ձեզ։ Եթե խոսքը դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին է, այո։ Բայց ես ուզում եմ ասել, որ մենք օրակարգում ունենք տարբեր հարցեր։ Հարցերից մեկը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումն է, հարցերից մյուսը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիան է։ Դելիմիտացիայի համար պետք է օգտագործվի այո խորհրդային միության քարտեզը, որ թվականինը մենք ասել ենք այն քարտեզը, որը իրավական հիմք ունի, մենք պետք է խորանանք իրավական հիմքերի մեջ, որովհետև մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, այդ տարբեր թվականի քարտեզները ընդամենը իրար վերատպումներ են։ Եվ մենք պետք է այդ քարտեզներով խորանանք, հասկանանք որն է, որ ունի իրավական հիմք։ Դուք ճիշտ եք ասում, այդ քարտեզների մեջ տարածքային որոշակի տարբերություններ կան։ Եվ այդ տարբերությունները մենք գիտենք ինչից է առաջացել։ Օրինակ խորհրդային միության, չգիտեմ, կոմունիստական կուսակցության, չգիտեմ որերորդ համագումարի կապակցությամբ, այսինչ շրջանի կենտկոմը որոշում է, այսինչ արոտավայրը նվիրել մեր եղբայրական այսինչ շրջանին։ Նրանք էլ իրենց հերթին մի փոքր, այսինքն մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ անընդհատ sense process-ներ են գնացել, որոնք այդ առումով ես ընդունում եմ իրավական հիմք այս տրամաբանությամբ չունեն։ Իրանք տեղային որոշումներ են, որոնք միջպետական տրամաբանության մեջ, չգիտենք, դեռ պետք է գնահատվենք։ Դրա համար մենք ասում ենք այո խորհրդային քարտեզները, բայց պետք է խորանանք դրանց իրավական հիմքերի վրա, ոչ թե ինչ որ ուղակի տպած է, այլ հասկանանք դրա տակ ինչ իրավական հիմք է դրած։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։